Ողջույն, եթերում Զում Արմենյան է, մենք նկատում ենք այն, ինչ տեսանելի չի ուրիշներին։ Մայիսի 19-ին, ապրիլյան հեղափոխությունից գրեթե 1 տարի անց, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ում գլխավորած քաղաքական ուժը 2018 թվականի դեկտեմբերին արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքում ձևավորեց խորհրդարանական մեծամասնություն, կրկին դիմեց ժողովրդին, այս անգամ կոչ անելով նորից դուրս գալ փողոց։ Այս անգամ հասարակության հանձնարարվեց կաթվածահար անել դատարանները, որոնք ըստ Նիկոլ Փաշինյանի չեն արտացոլում ժողովրդի կամքը և, ինչպես ավելի ուշ հայտարարեց Նիկոլ Փաշինյանը, հանդիսանում են նախորդ կոռումպացված իշխանական համակարգի մնացուկը։ Միգուցե ունենք այն հանգամանքը, որ Հայաստանում դատական համակարգում իսկապես բարեփոխումներ են անհրաժեշտ, քանի որ տարիներ շարունակ դատական համակարգը ծառայել է ոչ թե արդարությունը հաստատելուն, այլ ճակերտավոր ասած ուժերներին թույլերից պաշտպանելուն։ Եվ մեր ուշադրությունը սվերենք այն հանգամանքի վրա, որ Նիկոլ Փաշինյանը, որը հաստատի հանդիսանում է գործադին իշխանության ղեկավար և որի ղեկավարած քաղաքական ուժը մեծամասնություն է կազմում ազգային ժողովում, ժողովրդին կոչ արեց ոտնահարել օրենքը և սահմանադրությունը, այդպես փորձելով արդարացնել սեփական անգործությունը։ Չէ՞ որ ընտրություններից հետո Նիկոլ Փաշինյանն և նրա ղեկավարած քաղաքական ուժը ստացել են բոլոր իրավական լծակները դատական համակարգում բարեփոխումներ իրականացնելու համար, սակայն հերթական անգամ ընտրվեց օրենքը անտեսելու ճանապարհը։ Այնպես օրինակ, ոտնահարվեց հավաքների ազատության մասին Հայաստան Հանրապետության օրենքի 9-րդ հոդվածի 3-րդ կետը, համաձայն որի հավաքն արգելվում է իրականացնել դատարաններից կամ քրեակատորական հիմնարկներից այնպիսի հրավորության վրա, որի դեպքում այն սպառնում է դրանց բնականոն գործունեությանը։ Նշենք, որ անձամբ Նիկոլ Փաշինյանը խախտեց Սույն հոդվացի 5-րդ կետը, որը արգելում է արգելված հավաքներին մասնակցելու քարոզչություն իրականացնել։ Իրավաբանները, քաղաքագետները և սահմանադրեգետները սակայն նշեցին այդ կոչի էլ ավելի լուրջ խնդիրը, այն է գործադին իշխանության կողմից դատական իշխանության հանդեպ ոտնձգությունը։ Ճիշտ այնպես, ինչպես 2018 թվականի հոկտեմբերի 2-ին գործադիր իշխանության ղեկավարի կողմից հասարակությանը կոչ արվեց շրջափակել ազգային ժողով, որը հանդիսանում է օրենսդիր մարմին, ինչը արդեն իսկ իր բնույթով և ատրիբուտներով համապատասխանում է սահմանադրական կարգի տապալմանը, քանի որ սահմանադրությունը ամրագրում է օրենսդիր գործադիր և դատական իշխանությունների տարանջատման և հավասարակշռման սկզբունքը։ Բացի այդ, մայիսի 20-ի անօրինական գործողությունների մեջ ներգրավեց նաև ոստիկանությունը, որի իր անգործությամբ ծառայեցվեց անձամբ Նիկոլ Փաշինյանի շահերին։ Այս ամբողջ ընթացքը համեմվում էր ժողովրդի կամք պարակապակցությունով, որը արդեն տևական ժամանակի ինչ որևէ կապ չունի սահմանադրության հետ և վերածվել է պարզապես մանիպուլյացիայի գործիքի։ Չէ՞ որ հասարակությունը բաղկացած է տարբեր շերտերից և խավերից, և այդ բոլոր շերտերն ու խավերն ունեն իրենց սեփական շահերն ու հետաքրքրությունները, ինչը արդեն իսկ հնար է դարձնում խոսել ամբողջ ժողովրդի անունից, մանավանդ երբ գործ ունենք կոնկրետ քաղաքական ուժի ներկայացուցիչի հետ։ Բացի այդ, մայիսի 20-ին վարչապետի կոչին արձագանքած մարդկանց թիվը, որը ըստ իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ժամը 10-ի դրությամբ կազմել էր ընդամենը 1100 մարդ, ամենից լավ է ապացուցում, որ գործող իշխանության այդ քայլը ոչ բոլորի սրտով էր։ Եվ ուրեմն պատասխանատվությունը հետագա քայլերի համար այլևս հնարավոր չի լինելու վարդել ամբողջ ժողովրդի վրա, այլ լինելու են կոնկրետ մարդիկ, կոնկրետ անուններ և կոնկրետ դատական գործընթացներ։ Օրենքները և սահմանադրական նորմերը ոտնահարելու բացահայտ քարոզը, անգամ եթե մի պահ մտածենք, որ դա արվում է բարի նպատակներից ելնելով, չի կարող նպաստել իրավական, ժողովրդավարական երկրի զարգացմանը և ձևավորմանը, այլ անխուսափելիորեն հանգեցնելու է իրավական կարգի փլուզմանը։ Եվ այս ամենի մեջ առավել քան մեծ է վտանգը, որ ժողովրդավարությունը կարող է վերածվել ամբոխավարությանը և Հրանտ Մարգարյանի հետ կապված դեմքը դրավար ապացույցներից է։ Եվ ոչ մի երաշխիք չկա, որ իշխանությունները չեն դառնա այդ ամբոխի համաճիկները։ Այս ամենի մասին ի դեպ մայիսի 19-ին արձականքելով Նիկոլ Փաշինյանի կոչին կատվածահար անել դատարանները հայտարարեց Freedom House-ի հատուկ հետազոտությունների տնորեն Նեյթ Շենկենը։ Ըստ նրա, հետհեղափոխական Հայաստանում վտանգը միշտ այն էր, որ Փաշինյանը չկարողանալով երկիրը վերափոխել արագ և կայուն կերպով, կրկին կվերադառնա պոպուլիզմին, որը նրան հասցրեց իշխանությանը։ Ահա և այնտեղ ենք։
Еще совсем недавно никто таковой не считал. Это были просто немецкие магазины, принадлежавшие евреям, немецким гражданам. В апреле 1933 года нацисты объявили им бойкот. Акция проходила по всей Германии. Витрины, которые спустя 5 лет будут бить в хрустальную ночь, размалевали шестиконечными звездами. Այսօր այս քանը, եղեք լավատես, բայց մի անտեսեք խնդիրները, ստեսություն և ամենայն բարիք։